Գիտես ով ով գաբի մեջ է ռադիոյի հետ։ Մի քիչ ներքև իջնես։ Հա, դեդո։ Մարուշունա դուեց։ Մենք առավոտը հիմա պետք է տանեն, բաժանեն, խումբքում որտեղ որ։ Մեր չի քարակելի։ Ձայնը չի, ասա։ Ձայնը չի, ձայնը չի կարելի։ Ես մերոնք եմ, այն կսվածքի դինչ կշարեմ։ Ճիշտ է, որ տեսանտայի չես մետրահում է։ Տեսանտերենի չի։ Apo! Apo, եկեք մոտ, այստեղ բանն է։ Ապ, խալիկի, խալիկի մոտ։ Ադամը բայ։ Մենք գտնվում ենք ստրատեգիական դարպասում, մուտքում Արցախի մուտքի քյուղերից մեկը, որին արդեն իրանք ճեղքել են հարավային թևից, իրանց նպատակը մտնել մեր կողմով, մեր յանով, որ հասնեն Պերծոր, Լաչին քաղաք։ Այս պահին իրենք մոտակայքում են, փորձում են ճեղքել, բայց չեն կարողանում, մերոնք հագարվածում են։ Ու հագագշերի դակ այդ ամեն ինչը, ես կողության դակա, օրինակ, բնագիչ, ես ես սրանք բնագիչ են բոլորը։ Կան, որ մամաները ստեղ են, երեխեքին հեռացին, իմ երեխեքս ես օրին հեռացել, չկար նպատակ։ Բացադրեմ, իրենք միշտ հավանական դիվերսիան ծորերով են անցնում, սարերով չեն անցնի, դժվարը, ավտոյով չեն, տեխնիկա չի։ Հանքիս պայմաններով դեմ հավանականությունը այստեղով անցնի։ Եվ բոլոր դիրքերը պիտի բացվեն։ Okay. Huh? Right. Okay. Okay.